Եթե ձեզ թվում է, որ դուք ամեն ինչ տեսել եք կամ լսել եք, հիմա ձեզ ապացուցելու եմ հակառակը։ Առավոտ էր։ Արարատյան լուսապայծառ առավոտներից մեկը։ Ու ես համագործակցության առաջարկ ստացա։ Բարև ձեզ, ես բժիշկ Գրդոնչի օգնականն եմ։ Բոլոր անունների համընկնումը պատահականություն է։ Ու մենք ցանկանում ենք համագործակցենք ձեզ հետ։ Նում եմ, բարև ձեզ, իհարկե լսում եմ։ Ակնկալելով հնարավոր է մարդիկ գնացուցակ են ուզում կամ կոնտակտային համար, որ հետագայում հետս կապ հաստատեն ու քննարկենք համագործակցության մանրամասնությունները։ Բայց ոչ, ինձ նամակ է գալիս։ Շատ լավ, այդ դեպքում վաղը ժամը 4-ին մենք ձեզ կսպասենք մեզ մոտ։ Հորիկ, ստոպ։ Կներեք էլի։ Իսկ կլինի, ինչ եք ինձանից ուզում, ինչի համար, երբ, ոնց, ինչի եք մուննատ գալիս։ Հասկացանք, որ բժշկի օգնականն ես։ Ինչ բժիշկ ա, ողա դիա հերձող ա։ Չիմանաք ինչի տակ ենք ստորագրում։ Ուշադրություն, պատասխան նամակը։ Դե ճիշտն ասած մենք պլանավորել էինք բարտերով ձեր քիթը վիրահատենք, դրա համար ենք ձեզ գրել։ Մենք վիրահատում ենք, դե դուք էլ հատ վիդեո եք նկարում, գովում եք մեզ, ասում եք, թե մենք ինչ պուպուշ բժիշկներ ենք։ Քորիկ, դու անկեղծ մտածում ես, որ այսա կարիք ունի վիրահատության։ Հալավ, բայց բարտերով։ Կներեք էլ, այդ քթի կաստինգը ոնց ենք անցել։ Չէ, իհարկե շատ հաճելի է, որ ես ֆինալում եմ, բայց կարելի է իմանալ ոնց եմ հաղթել։ Բժշկի հետ շատ լուրջ դեմքով երևի նստել են, քննարկել են, թե ում կարելի է առաջարկել վիրահատություն ու կաստինգը ձայների մեծամասնությամբ ըստ երևույթի ամբողջ Հայաստանում հաղթել եմ ես։ Խնդրեմ։ Այդ Վոլան-դե-Մորտի հետ եք ամեն օր տալիս առնում, որ այս քիթը ձեր համար տենց մեծ ա թվացել։ Բայց շատ նորմալ քիթ ա, ինչ են ուզում։ Հաջորդը հաղթելու ենք պոչկայի փոխպատվաստման կաստինգը, կտեսնեմ մամուլիկ։ Իսկ այն, որ այդ ամեն ինչը բարտերով ա, ես ընդհանրապես չեմ ուզում ոչ մի կերպ մեկնաբանեմ։ Բարտերով, Կարլ, բարտեր։ Սիրտս, նամ վալերիանկա խմեմ, մինչև բարտերով սրտի վիրահատության բժիշկ կարողանամ գտնեմ։